սիրելի ժողովրդայոց, մենք կգտնվինք Ուրարդուի պերտը։ Ուրարդուն, ուրեմն ուրարդական թագավորությունը մեր հին հայկական թագավորությունն է, եւ այստեղը սիրելներ Էրեբունի պերտն է, որ Երևանի, ուրեմն Երևան այսօրվա մայրաքաղաքի հիմքն է, առաջին վայրն է։ Երևանը գիտեք, որ հաստատված է Քրիստոսի առաջ 782 թվականին։ Երևակայեցեք, որ 20 քանի տարի ավելի հին է, քան Հռոմը, որ Հռոմը կոչվի հավերժության քաղաք։ Եվ գիտեք, որ սիրելներ, մեր ժամանակին, երբ որ մենք դարեր չունեինք, Սեբաքիր գոյություններ, Սեբաքիրը նշանակի քամի նման քիրեր։ Այս մեկը ուղագի Սեբաքիր է, Հայաստանի մեջ 600 այսպես քարեր գտնված են, Սեբաքիր ուրարտական թագավորության ուրեմն քրություններն են։ Այս պերտը հաստատած է Արկիշտին, Արկիշտի երկրորդը, եւ սկանչելի վայր եղած է, թե Բաշտամունքի, թե ուրեմն դնդեսության, թե Բաշպանության, այստեղը շուրջ 10,000 մարդ ապրած է անցյալին։ Հավասիկ մեր ուխտավորներն ալ եկած են, որովհետև պատմությունը այստեղն է, որ կսկսի։ Ագ դեսնեք, ամբողջ բարիսներով շրջապատված, այս ամբողջ տարածքը ուրարտական շրջան եղած է։ Մինչև այսօր բեղումները կշարունակվին, և այստեղ է, որ ուրեմն բազմաթիվ չաստվածներ բաշտված են հին ժամանակ, մանավանդ Խալթի չաստուձո բաշտամունք եղած է, որ 79 չաստվածներ բաշտված են, Խալթին ամենեն մեծ չաստվածներ։ Ավասիք սիրելներ, ուզեցի դեսնեք Ուրարդուի այս պերտը, Էրեբունի եւ պերտը, Ուրարդուի թագավորության ժամանակեն, Ուրարդուի թագավորության ժամանակեն, եւ Ուրարդուն ալ, Ուրարդու Արարատ, այդ փարը, Արարատ փարն ալ այդտեղ նաեւ եկած է, նաեւ Ուրարդ Էրեբունի փարը, սիրելներ, անունը, որ Երևանի հին անունն է, նշանակի հաղթանակ։ Ավասիք հին մնացորդները, քիչ մը վերջ թանգարանն ալ ձեզ կներկայացնեմ։ Իմացնալ դեսնեք քարերը, ավասիք եւելի ուշադրություն նայեք այստեղ, այս ցեմենտ, այսպես ասած, որ օգտագործել են ցեխը, տեսնում եք ինքը ինչպիսին է, այսինքն նոր կարա լինի, բայց նայեք այս ներքևում, նայեք ինքը կավ է։ Հավասիկ մեր նաև կազակները։ Լույսի հայրենիք, լույսի հայրենիք, իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք։ Հերուխտավորներու։ Այս սա նոր են արել, որ ցույց տան ինչպիսին է։ Սա նոր է, այո։ Այս մեջինները, որ դուք կտեսնեք, որ շատ ասես կավի պես է, այ դրանք են, անպայման դրանք են։ Ու ոչ սրան։ Սա ամբողջը նոր է արվել 1968 թվականին, բայց ընթացքում, բեղումների ընթացքում գտնվել են 39 կտոր։ Ավասիք սիրելներ, ճիշտ այսպեսի, դրա համար ասեմ, որ սիրելներ, նաև հետաքրքրական է, որ այս ամբողջ բարիսները մինչև 1950 թվականը փակված էին ամբողջության փոշիով, 1950-ին է, որ բեղումների ընթացքին ուրեմն մեջտեղ ելավ այս պերտը։ Ավասիք սիրելներ, կդեսնենք այստեղ է նաև Արարատը։ Եվ ավասիք եսակ մեր ուրեմն պերտը։ Կուզեմ նայք սիրելներ, ավասիք Երևանը, կդեսնեք ամբողջությամբ։ Գտեսնեք, ուրեմն Էրեբունի հիմ պերտը,
եւ նոր քաղաքը Երևանը եւ Երևան անունը սիրելներ աստվածաշնչական իմաստով եւ որ նոյան դաբանը հանգեցավ Արարատ լեռան վրա ուրեմն նոյը եւ որ դաբանեն վարիչավ առաջին դեղը որ դեսավ դա փաստան որ ջուր չի գար արդեն ջուրը չորցած էր այստեղն էր Երևանն էր անշուշտ ինքը գոչեց Երևած այսին դեսնվեցավ եւ վերջը Երևածը ուրեմն դարձավ Երևան Ավասիկ ցեսի ընդանուր պատկերն է որ ցույց կտամ հին ու նոր Երևան միշտ հին ու նոր Երևան Թող աստծո աչքը Հովանի Բահաբանը լա մեր ազգին վերև ցավն ու նեղությունները երթան Եմ մեր հայրենիքը խաղաղության փարգավաճի ու զարգանա մարդկության բարիքին համար։ Օրդնյալ մնացեք սիրելիներ։